գնանք, չփել գնանք, բայց հույս չունենաս, որ բերանս կփակես։ Այս խոսակցության մասին քերակինս անպայման իմանա։ Երա ջարա։ Շեֆ ջան։ Հա։ Զախքում քեզ արա։ Այս հիմնարկի շեֆը դու ես, թե ես եմ, որ պատասխանում ես։ Հա, քերի ջան, այդ հիմա ես դու։ Բայց որ քերակինս իմացավ, թե քո քարտուղարուն իր մասին ինչ ասել, ինքը քեզ շեֆությունից կհանի, ինձ շեֆ կդնի։ Արա։ Ես հիմնարկի շեֆը ես եմ, ու ինձ ոչ մեկ չի կարա գործից ազատ եղավ։ Ինչ էիր ասում, նանար։ Ասում եմ, ես հիմա գործից ազատված եմ, շեֆ ջան։ Նանար, հելը որ, հելը որ, ես հիմնարկության տեր ու դիրականը ես եմ, ու ես եմ որոշում, կազատեմ, թե չեմ ազատի։ Հենց որ նստի դերդ աշխատի։ Լավ։ Գնալ, գնալ։ Ես հիմնարկի տեր ու տիրականը ես եմ, ախպեր ջան, ոչ թե Ռոզան։ Ու ես եմ ստեղ մարդկանց աշխատանքի ընդունում կամ ազատում։ Քերի ջան, ես հիմնարկում դու Ռոզի փողերն ես փռցնում, նենց որ ինքը ես հիմնարկի տերն է։ Սերոժ, ճիշտ է, մենք ես կաբինետ երկուսով ենք մտել, ախպեր ջան, բայց ես կաբինետից մենակ մի հոգի ա դուրս գալու, ու այդ հաստատ դու չես ընելու, Սերոժ։ Արի կլնի, դու ինձ մի վախացրու։ Ես իմ կամքով չեմ եկել։ Քերակինս խնդրել է, ես էլ նրա խնդրանքը չեմ կարա մերժել։ Խոսա, խոսա, Սերոժ, դու հենա գլխիդ գալիքը չգիտես։ Դու էլ քո գլխի գալիքը չգիտես, չէ՞ որ։ Ռոզան, որ իմացավ, թե քո քարտուղարուհին իր մասին ինչ բառեր ասել, դու համարի, որ այսօրվանից գործազուրկ կես։ Նանարը չի ջոգել, արա, որ դու իմ կնգա մասին ես խոսում։ Դրա համար էլ տենց բան ասել։ Խեղճաշիկը չի իմացել, որ դու մի հատ քերի ունես։ Դու լավ ես ճոկել, հաճապես դրա մի պաշտպանը, հա։ Էս ինչա դուրս գալիս։ Փաստորեն դու նանարի մոտ այնքան ես բամբասել խեղճ Ռոզից, որ այդ աղջիկը իրան իրավունք ա վերապահում, ասի քո քերակինովա որ, հա։ Դու սենց որ շարունակես կարաս համարես, որ այսօր քո կարիերայի ավարտն ա։ Ավարտն ա, ասում ես, Սերոժ։ Հա, կարաս հաստատ ես։ Դու որոշել ես տակս փորես, ախպեր, ու մանդրից նստես տեղս, հա։ Փորը չէ, բայց դեռ կարելի է նստել քո տեղը։ Ամեն տեղից նստի քեզ համար, փողերը գալիս են, իսկական տեղն է։ Տոշնի ես ասում, Սերոժ։ Հա։ Այս տեղը իսկական քո տեղն է, բայց հեսա տենեմ, թե ոնց ես ջարդած գլխով աշխատելու։ Բայց բայց քերի ջան, ցավը տանի մեկ բան չանես, խնդրում եմ։ Եա, դե արդեն վախեցար արա։ Դանոր ուլտիմատումներով էի խոսում այդպես։ Չէ՞ն հանակ է արան, դու ինչա լրջի տվեցիր։ Նստի ցավտան, նստի մատ խոսանք էլ իրար հետ, քաշենքո մի հատ։ Ու դու մտածում ես, որ այսքանից հետո մենք իրար հետ խոսալու բան ունենք, Սերոժ։ Հա, հա, քերի ջան, իրար հետ խոսանք, ոնց որ քերին խոսում է իր քաղցր Եգյանի հետ, հա։ Նստի, կամոթե նստի, քերի ջան։ Աշա, լսում եմ։ Ես ինը ես գործի հաշվում եմ ուզում խոսամ։ Սերոժ, դու ստեղ չես աշխատելու, արա, մոռացի դրա մասին։ Բայց եթե այդքան շատ ես ուզում աշխատես, ախպեր, դու մտածի, որ ամեն վարյան ես բեսբոլը պիտեն կարա իշնի գլխի։ Աջապել, ես ես լուրջ մարդու տեղ եմ դրել, դու ես լակոտի պես ես սպանում, մետ մեջը լրկություն դիրելի։ Էլ մի շարունակ, արա, ասում եմ չես աշխատելու, վերջ։ Լավ, որ չաշխատեցի։ Ռոզը դրան ոնց ա վերաբերվել։ Ոչ մի ձև։ Ես տպում եմ։ Ռոզը ասաց ինձ, որ եթե դու ինձ գործի չընդունես, ինքդ ա գալուս դեր նստի դեր։ Դու ուտում ես, Սերոժ։ Ռոզը կյանքում տենց բան չի անի։ Չես հավատում, զանգիր ան հարցրա։ Ինքը անձամբ ասել ա ինձ, անձամբ։ Հա, բա ոնց։
Մեկ էլ ասել եք կգնաս նանարի տեղը կնստես կաշխատես, չէ? Չէ, չի ասել նանարի տեղը նստեմ, բայց ասել մատ աթոր կդնես նանարի կողքը ու կնստես ու չես շարժվի տեղից, որ լավ դնաս, թե նանարը ինչ անում, ինչ անում, հեղավ։ Քերի ջան, Ռոզը քեզ չի վստահում։ Դու որ չբզբզայիր արա, Աբետ Պակասմաներ չխոսային նանարի հաստղին, Ռոզան հենց նես տեղը չեր կասկածի։ Բայց խի Աբետ Պակաս քերի, նանարի նման աղջկա կողքովով կարա անտարբեր ասնի։ Արա, դու ինձ շախի մի քցե, ես իմ կնգան չեմ դավաճանում։ Լսի ճպել, արի ինձ ու ժամանակ չկորցնենք, ես քեզ ուզում եմ մի հատ լավ գործնական առաջարկություն անեմ, ընես մի բան անենք, որ ինչպես ասում են, և գառները ողջ կմնան, և գայլերը կուշտ։ Ո՞նց ես պատրաստում, մեդանես, Սերոժ։ Ասեմ քերի ջան, դու չես ուզում, չէ՞ որ ես դե աշխատել։ Չէ, չեմ ուզում։ Բայց Ռոզը ուզում ա, չէ՞։ Հա, Ռոզը ուզում ա, հետո։ Ուրեմն աղբե ջան, մենք երկուսով նենց ենք պայմանավորվում, որ իբր թե ես ամեն օր առավոտից գալիս եմ ստեղ գործի։ Հա, դու քեզ համար լավ կզգաս, քո գործերը տակից կանես, համ էլ Ռոզը մտածում ա, որ դու պարկեշտ և հավատարիմ մամուսին ես։ Բայց վատ բան չես ասում, Սերոժ, ասեմ քեզ իմանաս, մտքովս չեր ասնի, գիտես արա, պրոստը ես մտածում եմ, ըստեք, հո քյարը որն է աղբեր։ Իմ քյարը, քերի ջան, իմ քյարն էլ է, որ ինձ աշխատավարձ կտաս, բայց ես գործի չեմ գա։ Չէ, հասկաց արա, ուզում ես ես քեզ աշխատավարձ տամ, բայց դու չաշխատես, հա։ Հա, իսկ ասենք ես ծառայողական մեքենա, բան, պետք ա Սերոժ ջան, ասա աղբեր ջան, իմանանք էլի մարդ ենք։ Չէ, ես քեզ լուրջ բան եմ ասում, գիտես ինչ, սենց տենց այդ փողը դու ինձ տալու ես, երկու վարիանտ կա, մեկը այն, որ ես առավոտից գամ ստեղ նստեմ, թթված Ռոզը ստենաս ու ինչ եղավ չեղավ Ռոզին պատմեմ, երկրորդն էլ նա, որ ընդհանրապես դե չմտնեմ, բայց այդ փողը դու էլ ինձ տաս, համի նա ինձ երկու վարիանտ ձեռ տալիս, քեզ ո՞նա ձեռ տալիս, քերի ջան, ոչ մեկ։ Է, չէ, լավ, ես հիմա ժամանակ չունեմ քո հետ երկար բարակ խոսելու, մի խոսքով սենց, քեզ երկու ժամանակ, կգնաս կմտածես, որն ա քեզ ձեր տալիս ու ինձ կասես, ես քեզ առաջարկեցի, ոնց որ ասում են, մնացածը քո գործն ա, հաջող։ Ոչինչ, ինչի մենք սենց բլոգադադեր ենք չեղկել, այնենց գլուխը չեղկեմ Սերոժ տղա, որ դու էլ չի մանասի։ Հետ կարակ ասեք ինչ է արել, հա? Բժիշկ ինչ ասեց մեծ մամեի որքի ցավի համար։ Ոչինչ, ասավ։ Հիմա ասել է, թե չի ասել։ Ոչ, այո։ Ես երկուսովդ որոշել եք իմ ներվերի անվիցում ստուգեք, հա։ Մարդավարի մի բան ասա, բան հասկանա մարդի։ Ասեմ, քույրիկ ջան, այդքանին դու քո այդ սպիտակ մազերը չես համաչում, քո մեծ մամային ոչ մի տեղը չի ցավում, այո։ Այդ ամեն ինչը սարքել ա, որ ես գնամ հիվանդանոց, այդ բաժաշկու հուն տեսնեմ, այսպես ասած հերթական հարստատես նա կազմակերպեն։ Այդպիսի բանը եղել մեծ մամե։ Է, խոպ ցավում էր ոտս, որ գնացիմ, հիմա էլ ա ցավում։ Սուտ ես ասում։ Արմի, յանի եթե սուտ եմ ասում, բարդ։ Ձի հասկացար, էլ չշարորակեմ։ Քույրիկ ջան, ես մի հատ հայտարարություն ունեմ անելու։ Ի՞նչ հայտարարություն, արբի։ Այն հայտարարությունը, որ ես այլևս մեծ մամայի հետ այս տանից դուրս չեմ գա, տեղ չեմ գնա։ Հեր, արբի ջան, մեծ մամայից ամաչում է։ Չեմ ամաչում, ես ինձանից եմ ամաչում, ոնց որ ասում ես մեծ էշ եմ, ձերքս բռնած ես քոմ են քոմ ես տանում, որ աղջիկ ճարես ինձի համար։ Լավ, լավ,
լաց ու կոցդ կտրի։ Մամի ջան, մեծ մամե, քո թշնամին չի, մեծ կնիկ եմ, փոխանակ տանը նստեմ ինձ համար հանգիստ չայ խմեմ։ Էն աստված Հիսուս Քրիստոս ամբողջ օրը սրա մասին են մտածում։ Մի մտածի հայկանիկ, այդ ցավը տանեմ ես քեզի, որ լեզվով բացատրեմ, իմ համար աղջիկ մի ճարի, ես ինքս կգտնեմ։ Լավ, լավ, մամի ջան, ավելի լավ է, անդարամին ասա, թե ինչքան այդ բժիշկուհին դյուրը տեկեցի դյան։ Դյուրը չի եկել։ Եկել է իշի քուռակ։ Հա, արվի, իսկականից հավանել ես այդ բժշկուհին, հա, հնը ճիշտ ասի։ Է խոսա բաբամ, քրոջդ հարցին պատասխանի։ Ես քո ոտքով է զբաղված, ես ժամանակ չունե այդ բժշկուհին նայեի։ Բաբամ ջան, մամի ջան, հավանելա, հավանել։ Բայց ես բոլորովին այդ տպավորությունը չստացավ, թե հավանելա, մեծ մամ։ Դեղի իրա չորագլուխ մեծ պապն այմանում ես։ Էն է, որ մե բան դուր գալիս ես, հակարակ էր ասում։ Իշկան տունը մնացած աղջիկ կարբերել էր, որ ես հետ ամուսանալ։ Խանդալում չի, հա։ Հիմա էլ Երևանում իշկան տունը մնացած աղջիկ կա, բերել է, որ ես հետը ծանոթանա։ Կնյազ, ես գնացել էի կարնես տուն։ Ո՞նց։ Ո՞նց ենք անում, տաքսին ես տան գնացին կարն է։ Հի է գնացին։ Ես էլ չգիտեմ հեր գնացին։ Ես իհարկե հասկանում եմ, որ իմ գնալը ոչ մի բան չի փոխի, բայց ես չեմ կարող իմ քույրիկի տառապանքները նայել ու ոչ մի բան չանել։ Բանը շատ ծանր է տանում ես ամեն ինչ։ Ծանր է, դի շատ մեղմ է, ասված Կնյազ ջան, տառապում է իմ քույրիկը, գիտես մեկ-մեկը իրա ննջասենյակի կողմը գիշերները նայում է, ամբողջ գիշեր լույսը վառվում է, քույրիկս քունն էլ է կորցրել։ Քեր, հասկանում եմ, որ ուզում ես ճիշտ իմանաս, հենց դրա համար եմ ես թողի տնից գնացել, որ մամայի տառապանքները չտենա։ Էդի հարցի լուծում չի, տղա ջան։ Հա գիտեմ, բայց ի՞նչ կարամ անեմ, ինչ եղել է եղել է։ Ո՞նց ինչ եղել է եղել է։ Կնյան ջան, ես չգիտեմ դու ինչ ես մտածում իմ մասին, բայց ես իրատես մարդ եմ, էլի։ Ես հո քեզնից բանը չեմ ասում, որ անիրականանալի է, չեմ ասում, հենց հիմա գնա կարնային բեր մեր տուն։ Այդ մենակ Աստծուն է հայտի, թե ես պատմությունը ինչով կավարտվի։ Կնյազ, ճիշտ է, դու ախպերդ ձեր անձնական կյանքը փչացրել եք լրիվ, բայց դա չի նշանակում, որ դուք պետք է ձեր հայրական օջախը քանդեք։ Դուք ես տան հենասյունն եք, ցավը տանն, դուք ձեր մոր
պահապանն եք, քաշվել եք մեկ կողմի, դու էլ աղբերդ էլ քրոջը թողել եք իր տառապանքների մեջ մենակ, որ ինչ? Ինչ անեմ, քեր, ասա ինչ անեմ? Ինչ անես, առաջինը, կնյազ, ինձ թվում է պետքա լիպոյին փրկենք. Լիպոս, կնյազ ջան, օղուց բացի ոչ մի բան չի տեսնում այդ երեխան. Եթե հիմա կարողանանք փրկենք, փրկենք, հետո չեմ կարծում, որ դի մեզիկը հաջողվի։ Ինձ սաղսես դասով։ Ես արդեն անուն եմ մտածել երեխան։ Որոշել էի, որ եթե աղջիկ ծնվեր, մամայի անունը կդնենք, եթե տղա պապայի։ Հատքերուն էլի մորացակ չէ։ Լավ, եթե երկու տղա ունենաս, ապայման քերու անունը կդնաս մյուսը։ Ինչ տղա քեր։ Քով կարնեի տղան, ինչ տղա։ Հեր ես այդպես զարմացած հայացքով ինձի նայում։ Կնյազ, ես համոզված եմ, որ դու կարնես պետքա նորից միանաք։ Քեր, մենք դատարանով բաժանվել ենք, հասկանում ես։ Ինչ անենք, ոչ մի դատարան սիրող սրտերը չի կարող իրարից բաժանել, էդի դու հասկանում ես, չկա նման դատարան, չէ կա, իսկ դուք իրար սիրում եք, ցավը տանեմ, դես հիմա չգիտեմ ոնց եք իրար սիրում, բայց ձեր մեջ ես հոգևոր կապ եմ տեսնում, դրա համար այսպես վստահ ասում եմ, Կնյա ջան, ցավը տանեմ, անեմ ինչ լավ է լինելու, դու ինձ հավատում ես։ Վերջի մոմենտ նա հասկանում է, որ գրում ասա, որ այդ բան չի ջոգում, ոքել հոպա գնաս բանը չէ։ Արա, բուն ես ոնց ես կարաց են նկարեց, այսա նայինք վերջի ասնենք կտաս բլութոզով գծեմ է ռախոսից մեջ։ Դո ես ինչ ալ, ես մյուսը նայել, նայել, ես է դույն կտողա, սենց բան ոչ մի ռոսի մեջ չկա, նայ, ես է։ Դորջ ալ, նտելա։ Նայել է, նայ չէ։ Այ օրը սարեմ, լսես բան չէ հետես, ես ինչ է արա։ Կայպա չէ, արը նայ նայ նայ, այս էտ ալի սով դմ։ Արը նայ էլ է, նայ, նայ նայ նայ, ես բարը սարձ, ոպը։ Այս մոմս նայ զամեշ այս, ամենոր նայվ եմ, ամենոր խնդախուտ ներմը չեմ կարան դիմակը մարը։ Բաբուլ։ Բաբ։ Լարիս տեղա ջան, Աշնում արիստը լարա։ Հիմա ինչ, ընգնեմ հետևից որ կեզ բրնեմ տուրը բարձրասնեմ արա, հենց իմ արյու դեմ ես կանգնի։ Բայց կա չղանաց է, ինչ հեղ է։ Եսօր դբրոցի տնորենների ինձ իրամոտ կանչել, տղա ջան, որ ինձ գովար, որ կեզ բես գերազանցիկ տղա ունեմ, որ օրագրի մեջ էլ սաղ հինգերա։ Բա ինչ, բա գիտե իր եսկո համար լող եմ արա, որ ուրիշ օրագրի բերեցիր ցույց տվեցիր ինձ, ուտեց էլ ուզում ես խապես ու հասնի գնա, արա։ Բայց ես չեմ խապել, պրոստը… Չես խապել, հատնակա ջան, թոզ ես պճա աչկերիս, արա։ Ես գործը մեջ կոմատնել է խարը, չէ, բաբը։ Ես գործը դու երկուսով եք հորինել, հաստատ գիտեմ, որ մի հատ տենց օրագրել, դու ես կորը դայաղարել, արա։ Չէ, գրիրծ ես, կապչունեմ այդ օրագրել։ Հապա, Աբուլիկ, հանգար չփորձես փախնել, որ ընկա հետևից այդ բռնեցի հաստատ վատ անելու քո համար, արա։ Ֆրանկ, Աբուլ, հետ որ բռնես, երկուսս էլ սամացի ու դա։ Բռնեք, բռնեք, բռնեք։ Չէ, ես մեկը դուրս չի գով։ Դու տանում փոխել, իմ գույնը չի։ Այս իսկական։ Բայց ասում։ Երեկ տոշտի սրանից Ֆլորի հետ կտեսա։ Այդ էլ մնացա, որ իրենց նրա հակած շորից հագնեմ։ Ինչի հետ գնաց։ Այս անտիրա։ Սրանը որ շենքից դուրս գա, հարևանները կպայի։
Я. Ես ո՞նց ա տանն ես դու զվարդ։ Ահա տղան ու գրիշ ջան։ Որտեղ որ լինում ես, յարմրկեքը։ Հա։ Ինչ ճանաչում չեմ եկել։ Հլ նայ ես ինձ կսազի ասես։ Չէ։ Չի սազի։ Ինչ ա եղել քեզ այ մարդ, ինչ ես չխայնացած։ Նստելը։ Ինչի՞։ Նստել ասնում խոսալու բան կա այդ զվարդ։ Այդ լակոտի հետևից մարաթոնյան վազք եմ անցել։ Սա ոդներս ցավում ա, ել չեմ ասում որ կոշիկներս սա վարի եմ տվել։ Ինչ ա եղել, գրիշ։ Դու ընդհանրապես ստերյակ ես, թե քո երեխեն ինչով ա զբաղվում։ Դպրոցում ո՞նց ա սովորում, ում հետ անգերություն անում, ինչ ա անում։ Հա, գրիշ, ստերյակ եմ։ Չէ, զվարդ, տեղյակ չես ու չես էլ կարա տեղյակ լնես, որովհետև առավոտի ցիրիկուն յարմարկեքն ես չափչփում։ Դու տղու դասիրակությամբ ընդհանրապես չես զբաղվում ու քեզ համար մեկ ա թե լակոտ ինչ անում։ Լսի գրիշ, դու քո մեղքերը ինձ վրա մի բարդի, հա։ Չհասկացա։ Ուրեմն հլը մի բան էլ ես եմ մեղավոր, հա, որ դու սաղորը չուլու փալասը սափկում։ Էդ այն մեղավորությունը։ Հա գրիշ, հենց քո մեղավորությունն ա։ Դու ճիշտ ես։ Ես թուլությունն եմ խանութներ գնալու։ Սիրում եմ իշնո շորեր առնեմ։ Բայց որ աբուլ անդասիրակ լակոտա, դա քո մեղավորությունն ա։ Չհասկացա։ Այսինքն ի՞նչ ա դուրս գալի, զվարթ։ Որ առավոտի ցիրիկուն աշխատում եմ, տունը պահում եմ, օտիդո։ Քո ճուլու փալասի փողերը հասցնում եմ։ Հլ միատել են ախպերներին ու քրերին եմ պահում։ Միատել պետք է աբուլիկի դասիրակությամ զբաղվեմ, հա։ Չէ, գրիշ։ Քեզ ոչ մեկ չի ասում աբուլի դասիրակությամ զբաղվես։ Չնայած, դա լավելոր չէ լինի։ Ամբողջ հարցը կայանում ա նրանում, որ տղեդ ինձ չի լսում։ Նրա համար իմ ասածները միևնույնն ա։ Ես ասում եմ, չեմ ասում, բայց իր այդ պետքն էլ չի։ Ուրեմն լավ չես ասում, զվարթ։ Չէ, շատ լավ եմ ասում եմ, մարդ ջան։ Ուղղակի դու նրան այնքան ես երես տվել, որ էլ հնարավոր չի դեմն առնել։ Մտքով ինչ անցնում ա, նույն րոպեին առնում տալիս ես ձեռքը։ Հեռախոսները ամենակիչը ամիսը մեկ ա փոխում։ Կոմպյուտեր ազում նույն վարկյանին ես բերում։ Դե էլ չեմ խոսում շորերի ու նման բաների մասին։ Բայց խիպտի չառնեմ, որ իմ տղեն ումից ա պակաս։ Այ տենց էլ իր ամուտ ես խոսում, դրա համար էլ լկստվում ա։ Այդ երեխու մոտ ոչ մի բանի հանդեպ հետաքրքրություն չի մնացել, գրիշ։ Նրա համար միևնույնն ա, նա ոչ մի բանի ձգտում չունի։ Երկու օր առաջ հետո խոսում եմ, ասում տղա ջան, լավ սովորի, որ կարողանաս ինստիտուտ ընդունվես, բարձրագույն կրթություն ստանաս։ Ինձ ի՞նչ ասում։ Սա սովորում եմ, ի՞նչ անեմ։ Հենա, պապան փողը կտա, ես էլ կընդունվեմ, էլի։ Հա, ատենց էլ ասում ա։ Ատենց էլ ասում ա։ Դու գիտես, ես չգիտեմ, որ նա ծուլիկա, գրիշ, որ նա ամիսներով գիրք չի բացում, շատ լավ էլ գիտեմ։ Բայց որքան էլ որ զարմանալի ա, աբուլիկը 4-երով ու 5-երով ա քարոտները փակում, որովհետև պապան տարվա վերջին գնում ա դպրոց ու ինչ պետք ա անում ա, նա արդեն սովոր ա, որ դու իրա բոլոր հարցերը լուծում ես, դրա համար էլ ամբանի մեկն ա դարձել։ Ահա, ընդունում եմ, այդ հարցում իմ մեղավորությունը կա, բայց դու էլ պակաս մեղավորություն չունես այս վիճակի համար, զվարթ։ Այսօր որ աբուլը քեզ չի լսում, այդ նրանից ա, որ երեխեն տեսնում ա, որ քու ուշն ու միտքը ճուլու փալասն ա, ոչ թե ինքը։ Այս ժամանակը, որ դու այդ ճուլու փալաս հավաքելու վրա ես ծախսում, երեխու դաստիրակության վրա որ ծախսեիր, այսօր հաստատ մի բանի տեր կդառնար։ Լավ, հա գրիշ, հիմա իրար մեղադրելով մենք ոչ մի արդյունքի չենք հասնի, արի պայմանավորվենք։ Ես ոնց պետքա կսկսեմ խստություն անել։ Բայց դու էլ պիտի խոստաս, որ դրան երես չես տալու։ Ես առանց քո ասելուն էլ արդեն որոշել եմ, որ աբուլիկին ամեն ինչից զրկելու եմ։ Այսօր առավոտ դպրոցի տնօրենները ինձ իր ամոթ կանչել, ունենց խայտառակարեց ամոթից գետինն էի մտել։ Օրագրի պատմության համար, չէ՞։ Է դու որտեղից գիտես դրա մասին։ Մի ժամ առաջ աբուլը հավիկի հետ մեր տանն էր, սենյակում նստած խոսում ծիծաղում էին իրա ծառած հերոսության վրա, ես էլ լսեցի։ Լսեցին ու ոչ մի բան չարեցին, հա։ Չէ, գրիշ, չարեցի։ Չէի ուզում ընկերոջ մոտ երեխու վրա խոսալ, ասեց իրան վատ չզգա։ Դա քեզ էլ թվում ա, որ աբուլին ասել իրան պիտի վատը զգար, հա։ Դո նրա հեչ պետն էլ չի, այդ լակոտը լրիվ հապրկել ա, տոշնի քերին ա, անպատասխանատու, լկտու անդաստիրակ։ Դե հա, բա ո՞նց,
Ես գիտեի, որ դու էլի վերջում բերելու ես, աղբորս գլխին ես սաղջարդես։ Այս կարող է դեն չի զվարդ, աբուլը տոշնի աղբորը կսերոքսնա։ Չէ, Գրիշ ջան, այդպես չի։ Ճիշտ է, իմ աղբերը մի քիչ անպատասխանատու է, երկու անգամ ամուսնացել բաժանվել է։ Ահա։ Բայց նա անդաստիրակ չի, ու երբեք իր ծնողներին չի խաբել։ Երկրորդն է, եթե իմ աղբորը հիշեցիր, Գրիշ ջան, վատ չէ լինի, որ քո աղբորն էլ հիշես։ Հաբուլիկը դրան է քաշել։ Դա իմ աղբերը քո աղբոր մոտ սուրբ է, սուրբ։ Հա, շատ սուրբ է։ Տանից դուրս է գալիս, կնոջտաս մեջ չտում եմ սիգարետ առնեմ գամ։ Մի ամիս հետո զանգում, ասում Սոչիում հանգստանում եմ, իմ համար չանհանգստանաք։ Աղբորդ կնիկը այ դրա դարդից ձոր ստացավ։ Դա բաբշեն վերջ դուր այդ հիմար խոսակցուններին։ Հիմա ոչ իմ աղբոր, ոչ քո աղբոր մասին չեն խոսում, այլ մեր երեխու, որին պետք է մենք դաստիարակենք, նորմալ մարդ սարքենք, թե չէ վաղը մյուս օրը էտիկը դառնա պորտապույտ։ Վաղը մյուս օրը մեծացավ, ամուսնանալու է, ընտանիքա կազմելու, ի՞նչ ես մտածում, էդի այդ խելքով կարա տուն պահի։ Չէ, Գրիշ ջան, չի կարա։ Դե ես էլ էդ եմ ասում, դրա համար եմ ասում, որ մեր երեխուն պետք է դաստիարակենք, նորմալ մարդ սարքենք, որ վաղը մյուս օրը գլխներից չտանք։ Լավ, Գրիշ, պայմանավորվեցինք։ Ես կսկսեմ ոնց որ պետքա զբաղվել աբոլի դաստիարակությամբ։ Բայց դու էլ պիտի խոսք տաս, որ էլ երես չես տալու դրան։ Սրանից հետո էլ ոչ մի նոր հեռախոս, ոչ մի սևան կատեր քշելու ու նման բաներ։ Համաձայն եմ։ Դե ու՞ պայմանավորվեցինք։ Լավ։ Գլխացած կամ գորգորացինք։ Ո՞վ է կխմես բերում։ Բայց դառը կանես։ Գրիշ։ Հմ։ Բայց նայ։ Սազմա չէ։ Հա, շատ է սազում։ Լսա բերեմ։ Ջան, ես ինչ գործի ես։ Սնկով սալատ եմ պատրաստում, մեծ մամ ջան։ Արբի պատվերն է։ Յա, այդ յանի արբին ամեն գործն արել է, հիմա էլ սալատ է պատվիրել։ Լավ էլի, մեծ մամ։ Առավոտի ծիրիկուն դու արբին իրար միս եք ուտում, անհարմար է, չէ։ Հանգիս թող աղբուրս էլի, թող ոնց ուսումը իր անձնական կյանքը դասավորի։ Է, խոպ, ես էլ եմ էտ ասում։ Փոխանոտ ամուսնանալու մասին մտածի, ինձի գենդախպում հակարակվում ա։ Ես գիտեմ, դրա ուզածնել հենց էտա, որ ես իրա ամուսնանալու դարդից մերնեմ։ Իպր իմ դարդերը քիչ են, մեծ մամ։ Հիմա էլ պիտի մտածեմ, որ դու արբին իրար հետ յոլա չեք գնում, հա։ Ես հումա դու շատ ես նեղում աղբորս, արի որոշ ժամանակ նրան հանգիստ թող, այ կտեսնես մի քիչ կհանգստանա, հետո կտեսնես ինքը կխնդրի, որ աղջիկ գտնես իր համար, եթե միչև այդ հարսնացու չգտնի։ Տեք հաջորդ սերիայում։ Կարինե։ Հալյանը ես եմ։ Դու ինչ գործ ունես այդտեղ։ Ռոզը, ուզմա լիբոյ մլիցատա, ու այսքան ժամանակ իմ շնորհիվա որ այդ բանը չիննում։